եւ կալանք տվեց 2 ամիս ժամկետով, այո։ Այսինքն մեր հույսերը հօդս ցնդեցին, չգիտեմ, երբ բառեր չեմ կարողանում գտնեմ ասելու, բայց սա է մեր իրականությունը, ինչի մեջ մենք այսօր ապրում ենք։ 12-րդ դասարանի աշակերտին գտան, որ պիտի անպայման կալանք կիրառեն, հիմա էս ունենք, պիտի գնանք առաջ, պայքարենք մինչև վերջ։ Հələ չի տվել, մեկ ժամվա ընթացքում որոշումը կտա, չունենք հիմնավորումները։ Երկու հոդվածներով են ինչ որ առաջադրվել է մեղադրանք։ Ոչ, Դավիթը մարտական հանգիստ տղամարդավարի պահված դրսևորեց, հուսամ կդրսևորի ամբողջ ընթացքում եւ արդարությունը կհաղթի, այսքան բան։ Եւ քաղաքական գործունեություն, Կարծում եմ այն միջնորդությունից ինչ որ ներկայացվել էր պաշտպանական խմբի կողմից, քարը քարի վրա չի թողնվել, ոչ մի բան չի մնացել այդ միջնորդությունից, բայց ունենք այն ինչ որ ունենք։ Լավ, ժողովուրդ, էմոցիաները շատ են, այո, իհարկե շատ, բայց չենք թողելու այդ երեխուն այնտեղ։